Թուրքիայի հայկական կառույցները ողջունել են Փաշինյանի եւ Էրդողանի հեռախոսազրույցը։ Սյունիքի եւ Վայոցձորի մարզերում Ջոն Գալագերը քննարկել է Միացյալ Թագավորության աջակցությունը սահմանամերձ շրջանների տնտեսական դիմակայունությանը։ Ազգային ժողովի խորհուրդը կքննարկի ընդդիմադիր պատգամավորներին մանդատներից զրկելու համար սահմանադրական դատարան դիմելու նախագիծը։ Քրիստինե Գրիգորյանը ողջունել է Հայաստանում ռեզիդենտ դեսպանով դեսպանություն բացելու Կանադայի պատրաստակամությունը։ Ջո Բայդենը սկսել է մերձավոր արևելք այցելությունները։ Ուկրաինան և Ռուսաստանը մոտ են հացահատիկի արտահանման հարցում համաձայնության գալուն՝ Կուլեբա։ Գերմանիան ռուսական ածուխ չի գնի օգոստոսի 1-ից դեկտեմբերի 31-ից էլ կդադարեցվի նավթի ներմուծումը, Գերմանիայի ֆինանսների նախարար։ Շրի Լանկայի նախագահն ընտանիքի հետ լքել է երկիրը, երկրում արտակարգ դրություն է հայտարարվել։ Միջուկային ծրագրի գործարքը կնպաստի Իրանի տնտեսության զարգացմանը, քանի որ դրա վերականգնման արդյունքում պատժամիջոցները կթուլացվեն, Ուենդի Շերման։